Հայաստանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության քաղաքացիական ավիացիայի կոմիտեի նախագահ Միրան Խաչատրյանը 2022 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2021 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես շարժական գույք կոմիտեի նախագահ հայտարարագրել է 2015 թվականի արտադրության Toyota ավտոմեքենա, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտն հայտարարագրել է 397,000 դրամ աշխատավարձ քաղաքացիական ավիացիայի կոմիտեից և 130,000 դրամ կենսաթոշակ։ 2021-ի տարեվերջում Խաչատրյանի բանկային հաշիվներին եղել են 800,000 դրամ և 400 եվրո, իսկ կանխիկ միջոցները կազմել է 500,000 դրամ։